սկանդալային բլոգեր տիկտոկեր Մագա Հարությունյանը մշտապես աչքի ընկնում իր համացանցային ակտիվությամբ, հաճախ է սեքսուալ ու համարձակ լուսանկարներ ու տեսանյութեր հրապարակում, ինչի պատճառով մշտապես քննարկումների կիզակետում է հայտնվում։ Այս անգամ, սակայն, հետևորդների ուշադրությունը գրավել է Մագայի զայրացած գրառումը սթորի բաժնում, որը ներկայացնում ենք ձեզ։ Նա մասնավորապես գրել է ավելի նյարդային վերջին ամիսներին ինչ է եղել։ Զզվելի բան է, ուզում եմ ամեն ինչ տամ ջարդեմ, բայց դա կապ չունի, այսօր նոր նկարի սպասեք։ Նշենք, որ սկանդալային բլոգերը վերջերս Look & Face հաղորդման հյուրն էր, որի ժամանակ բաց հարիք հայտարարություն է արել, ասելով, որ իրեն փորձել են գնել։ Բացի այդ, նա նաև նշել է, որ 30,000 ԱՄՆ դոլարի դիմաց նա սափրել է գլուխը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։